Լորիում մարսպետ տեղակալ հարաբերությունները լարված են, երկուշաբթի աշխատանքային պարտականություններին անցած տեղակալը կասկածում է, որ իր ղեկավարը զբաղված է կուսակցական քարոզչությամբ։ Կուսակցությունը իհարկե կուսակցություն, բայց մարսպետարանը պետք չի վերածել, ասենք, ինչ-որ մի կուսակցության շտաբի, դա ուղղակի անընդհատ։ Եվ հետևաբար, եթե նման գործելաոճով գնանք, բնականաբար մեր համար կարևոր չի լինի մարզի խնդիրները, այլ կարևոր կլինի կուսակցական խնդիրները։ Թող մեկը ասի, որ ես ինչ-որ մի օր ինչ-որ քաղաքականությունով կամ կուսակցական աշխատանքով եմ զբաղվել, չկա նման բան։ Ընդհակառակը, առավել ևս, որ ես որտեղ էլ գնացել եմ, եւ կրթական օջախներում, եւ առողջապահական բոլոր հիմնարկներում, ես կոչ եմ արել, իհարկե դա չեմ կարա ես պահանջեմ, դա իմ կոչն է եղել, որ մեր բժիշկները, հարգարժան եւ ուսուցիչները հեռու մնան քաղաքականությունից եւ ծառայեն մեր հասարակությանը։ Փոխմարսպետ Ղուկասյանը ասուլիսի ժամանակ հայտարարել էր նաեւ, որ իր տեղեկություններով Սպիտակի բժշկական կենտրոնի տնօրենին ստիպել են աշխատանքից ազատվելու դիմում ներկայացնել, որպեսզի նշանակեն իրենց նախընտրած մարդուն։ Մարսպետը կտրականապես հերքում է նաեւ այս մեղադրանքը։ Նման դեպքերը իմ կարծիքով հնարավոր էլ չի ինչ-որ գաղտնի ձևով անել, որովհետև դա մի պահ է գալու, որ իմանալու են բոլորը։ Ճիշտ ասած, չեմ էլ ուզում մեկնաբանեմ, որովհետև ծիծաղել է այդ ամեն ինչը, ոչ իմ բան իրականությանը չի համապատասխան մեզ վերջի հայտարարությունները։ Մի հարցում մարսպետն ու տեղակալը համաձայն են միմյանց հետ, մեքենաները պետք է կայանել թույլատրված վայրերում։ Մարսպետի մեքենան սխալ կայանելու համար 5000 դրամ տուգանքից հետո տեղադրվել է կայանումը թույլատրող նշան։ Խախտումը մարսպետը չի արել, որովհետև ունեմ վարորդի մեքենայի վարող, վարորդը տուգանվել է, իհարկե վճարը ես եմ անձամբ արել, որովհետև իմ վարորդը ինձ է այդ մեքենայով ծառայել, ունենալու ենք այդ փոխադարձ հարգանքի մթնոլորտը, ես առաջի օրինակը ծառայել եմ, ուրեմն խախտել ենք, ուրեմն պետք է վճարենք, մենք խախտել ենք, վճարել ենք, առանց վատ զգալու։ Ոստիկանության արձագանքը շատ նորմալ արագ, ինձ թվում է հետ այսօր էլ ավելի ուշադիր կլինեն, ոչ միայն մարսպետի, այլև բոլոր պաշտոնատար անձանց ուշադիր կլինեն, որ նման խնդիրներ չառաջանան։ Մարսպետի և տեղակալի հարաբերությունները լարված են առաջին օրվանից, երբ Անդրեյ Ղուկասյանը մտավ դատարկ աշխատասենյակ և այդ մասին գրեց Facebook-ում։ Ինձ թվում է սոցցանցերով էլ կշարունակենք իրար հետ աշխատել։ Փոխմարսպետը նաև դժգոհում է, որ շուրջ 15 ոլորտներից ընդամենը 2-ի համակարգումն է իրեն վստահված, հարցը խոստացավ բարձրացնել երկուշաբթի սպասվող աշխատանքային խորհրդակցությանը։ Սարգիս Գոքորյան, Համլետ Պապանյան, ժամը լրատվական։